փողոցից խորթարան խորթարանից փողոց արդյունքը մեկն է հենց որ անձրև գա մենք կգնանք տներով դուք շառոնակեք փրկել հայրենիքը հիմա կփորձեմ հասկանալ թե հայրենիքի փրկության շարժման առաջնորդները տարիներ շառոնակ ինչպես են փրկել հայրենիքը Սարդնիր լաո մեռնեմ քեզի դրոշներ տեղադրիր գորա փողոցներ փակիր հա ասում են մի քանի օր է մնացել լաոին տարիներ շարունակ քնիր հանգստացիր մենք քո փոխարեն կապրենք երկած նախկինները փորձում են 20 տարվա օրորոցայինից հետո բարի լույսի երկով արթնացնել սակայն հարց է տարիներ շարունակ միայն քնի մեջ երջանիկ զգացող հանրությունը երբ արթնանա ում է վերջնական հաջող լաո անելու սակայն ինչ հրաժեշտը զարթուցիչի մի քանի անհաջող փորձի մասին կպատմեմ առաջին ծնգոցը այսպիսինն է այսօրվա երթին Քոչարյանը կրկին բացակա է փողոցի ասֆալտին հանրության հետ նստելը պատվից վեր է համարում իդեպ քայլելու եւ նստելու մասին եթե ընդդիմությունը վստահ է իր հաղթանակի վրա այդքան վստահ է որ իշխանությունը հեռանալու է մի քանի օրից եւ իրենք դառնալու են իրենց տենչանքը դարձած իշխանություն Ինչու մանդատները վայր չեն դնում։ Աղքատ հանրության տված հարկերից վճարվող գումարները ինչի համար է։ Հաստատ փողոցից խորհրդարան տանող ճամփեն ջրի ճամփա սարքելու համար չէ։ Բարև ձեզ, ձեզ մի հարց տամ, հա, չեք պատրաստվում մանդատները վայր դնեք։ Ես գնում եմ հիմա ազգային ժողով եւ նման մտադրության մասին։ Կլինի ազգային ժողովից փողոց, փողոցից ազգային ժողով։ Մենք գնում ենք ազգային ժողով աշխատանք։ Մանդատները չեք պատրաստվում։ Ձեր պարապուրդը ստացել եք այս ամսվա։ Այս ամսվա պարապուրդը ստացել եք։ Ձեր այս ամսվա պարապուրդը ստացել եք։ Ես մի հարց ունեմ, չեք պատրաստվում ձեր մանդատը վայր դնել։ Չեք պատրաստվում ձեր մանդատը վայր դնել։ Ամեն ինչի ժամանակը կգա։ Իսկ այս ամսվա պարապուրդը ստացել եք։ Այս ամսվա պարապուրդը ստացել եք։ Պարապուրդ։ Ես չգիտեմ, իրանցից, պետք է հարց։ Մեկ փողոցում եք փրկում հայրենիքը։ Լսեք։ Լսեք։ Իրանցից հարցրեք, իրանք պլյուս դրել են մեր աշխատ։ Չեմ ստացել։ Մանդատը վայր դնեք։ Ես կարծում եմ դուք կլսեք դեր շատ հստակ դու քորոշում։ Ես ասա պարապուրդը ստացել եք։ Սափում եք հարցերից։ Ջորջան, դեմ իրո Պարոն Սաղաթելյան, դուք չեք ծառայել բանակում, ո՞նց եք պատկերացնում այստեղ փրկելը։ Դուք բանակում չեք ծառայել, ո՞նց եք այստեղ փրկում։ Չեք մտածում, որ այս ժամանակ պետք է փրկեիք։ Դուք բանակում չեք ծառայել։ Ինչ եք գնում, սպասեք, էլի հարց ունեմ։ Հարց ունեմ, ինչ եք գնում։ Երթի առանձնահատկությունը մեկն էր։ Մասնակիցները քայլում են նույն ճանապարով, սակայն գնալ են ուզում տարբեր տեղեր։ Առաջնորդներն ու մասնակիցները միաբերան այլ երկ են երգում։ Ես ձեզ մի բան ասեմ, ժողովուրդը ասում է մարդասպանը Նիկոլ Փաշինյանը, չի Ռոբերտ Քոչարյանը։ Ուրեմն բերեք ասեմ, թող ասեմ, թող դուր ասեմ, թող ես որ հանգես խոսամ։ Թող ձեզ ո՞վ է թույլ տվել մի րոպե։ Աղջիկ ջան, ուրեմն մարդասպանը գիտես ով է։ Մոտիկից ասեմ, ուրեմն մարդասպանը Ռոբերտ Քոչարյան, մարդասպան Քազան, սպոլո, մարդասպան։ Ինչ հեռանա, նա պետք է ձերբակալվի, պետք է ծմա բանդակվի Ռոբերտ Քոչարյանը։ Ուրեմն այդ խոսքերի համար դու դատարանում կպատասխանես։ Իսկ դուք էլ մարդասպան եք, քանի որ սպասարկում եք նրան շահերը։ Գնա այդ ժողովրդին վերցրեք։ Ես ամբողջությամբ կուղարկեմ այդ ջան, լավ է։ Ես ամբողջությամբ կուղարկեմ։ Սատկելու եք, ծանր, ծանր տանջանքների եք հատվել։ Ծանր տանջանքների եք։ Քոչարյանը հայերի դերը գրե, հողեր եք դերը։ Թուրքի դերն է Հանի Քոչարյանը ձեր հետ ասելու ժորտը ձեզ չի միանալու։ Եկեք ասեք, չեմ ասում։
Ռադեղն են գնալ։ Չեք ասել, ի՞նչ եք ասել վերջին ռեկավալերին։ Նիկոլին է պաշտպանում, ասեց, չէ, ոչ Նիկոլին, ոչ էլ Սերժան։ Եվ ինչից սկսվեց։ Ես նրանից որ Անա ջան, ցավ տանեմ։ Ինչ ասացի, որ վիրավորվեց, ինչից սկսվեց։ Ինչ որ թալանչիներին են պաշտպանում, այդքան բան։ Թալանչիները եկել են իրանց փողերը պաշտպանելու։ Ես ուրիշ բան չեմ տեսնում ստեղ։ Մի վարքան ձեզ մի բան ասեմ։ Ազիզ ջան, ստեղ ոչ մեկի, ոչ Քոչարյանն է գալի, ոչ Սերժան, ստեղ գալիս է ժողովուրդը։ Չէ, ընկերի ջան, նրանք Քոչարյանը։ Դիվարք են, բայց Լևոն Քոչարյանը Հայաստանի քաղաքացի։ Բայց դուք եկել եք այստեղ իր հետ եք խոսում, մարդիկ հարցակվել էին այս մարդու վրա, իրանց հետ։ Ընկերուի ջան, իրանց հետ եմ խոսում։ Մարդիկ հարցակվել էին բոլորով։ Թույլ կտաք ձեզ մի բան ասեմ։ Դե մարդիկ էմոցիաների տակ էին, բան էին, ես իրանց հետ էի խոսում։ Դուք ընդունում եք, որ նոր մարդի մեկ են հրահրում։ Ով, իրանք։ Չէ։ Բոլորով հարցակվում մի հոգու վրա։ Արեք սենց մի բան։ Մարտի 1-ի հրավիրողը արտակարգ գիտեք ով ա եղել այդ վիժվածքը, Նիկոլ Փաշինյան։ Հիմա բոլորով հարցակվում են իր վրա, խնդրում եմ առանց վիրավորանքի։ Ժողովուրդը ասում է վիժվածքը Ռոբերտ Քոչարյանն է։ Ընկերուի ջան, դուք ակցիայի մասնակից եք։ Այո։ Ոչ մի համոզ իրանց ուղղակի ոստիկանները չեք գնում։ Ես չեմ ուզում այդ տարածքը, պետք է տարածք թողնվի։ Այդ մարդկանց հիմա ամեն ինչ ասում են, նրանք է ստիպած, ասենց հրահարում են ամեն ինչ։ Հրահարել մեզ պետք չի, մեզ պետք է այս պայքարը նորմալ ձևով ավարտին ասում են։ Այսինքն դուք որպես այս ակցիայի մասնակից դեմ եք այս գործողությանը։ Դեմ եմ հրահարումներին։ Աշխան Սաղաթելյանը բանակում չի ծառայել, երթա գլխավորում, ի՞նչ խորհուրդ կտայի։ Ես խորհուրդ կտայի, գար մի հատ իմ զինվորական շկոլան, տեսնեի կդիմանար։ Իմ զինվորական շկոլան գար, տեսնեի կդիմանար։ Այդ գիտեք ինչ կա։ Ես 3 բարձրագույն դիպլոմների հեղինակ եմ, ոչինչ չունեմ այսօր։ Ես ընդամենը հայրենի ագրանոմ եմ մասնագիտությամբ, սեփական հայրենի հողն եմ մշակում, բանասեր եմ։ Ես երբեք նման հիմարություններ դուրս չէի տա։ Հայրենիքը պահում են ոչ թե ասֆալտի վրա Երևան քաղաքում, հայրենիքը պահում են Քելբաջարում, հայրենիքը պահում են Շուշիում, հայրենիքը պահում են Լաչինի միջանցքում, հայրենիքը պահում են Եղնիկների գագաթին, հայրենիքը պահում են Ստեփանակերտում, որ խեղճ Արայի Քարությունյանը մենակ էր մնացել, մարդ չկար, էլիտար ստորաբաժանումը փախել էր։ Ուր են այդ ստորաբաժանումները, թող կան իմ ետևից, բոլորը մեկ մարդունման, առաջինը ես եմ առաջնորդում Արցախ, ես եմ քայլերտի առաջի, առաջի զինվորն եմ։ Ես ասում, ես պատրաստ եմ, թող կան իմ ետևից։ Ձեզ հարց կարելի է։ Դուք եք կանգնած։ Ինչի համար եք ասում, որ սենց կանել են, չենք իմանում որ գնանք, հա։ Ինչ ժամանակ է որ կանգնած։ Մի ժամը կանգնած ենք։ Դուք գոհ եք։ Բա ի՞նչ ենք։ Բա հայրենիք եմ փրկում։ Հա։ Հա։ Ես ձևով։ Դուք ուղղակի կանգնած եք, իրենք հայրենիք են փրկում։ Թող փրկեն ուրեմն, ի՞նչ ասեմ։ Տեք միանա երթին։ Ինչ միանամ, աղջիկ ջան, ինչ կենեն որ միանամ։ Ինչ կենեն։ Ինչ պետք են, իրար կուտեն, ինչ պետք են։ Հոգնած մարդը։ Բա ինչ կենեն։ Պետությունը քանդվել է, իրանք իրար կուտեն, որ սաղտեք դաղեղնի երտակորի, թուրքերն եկան մեր։ Ասում են իշխանությանը պետք է հեռացնենք, որ երկրի վիճակը լավ։ Հեռացրեք ելիքում, ինչի ընտունիք, իմեք հեռացնեք։ Պետք է թաբլա ձեռնեք դուք։ Ոստով չեք միանա։ Չէ։
Ահա եւ վերջ։ Մի քանի խոսքով եզրափակեմ ընդդիմության բռնած ճանապարհի վերջաբանը։ Ինչ է լինելու հետո։ Մի քանի օր էլ փողոցում, ապա կրկին դեպի խորհրդարան։ Մարդկանց կհամոզեն։ Չէ, ավելի լավ է հիշեցնեմ, թե նախկինում ինչ էին ասում։ Խորհրդարան հետ վերադարձ չկա, նահանջ չկա։ Մի քանի օր է մնացել, իշխանությունը հեռանում է։ Քոչարյանի գետնին հավասարված պատիվը կրկին կսփռենք համայն հայության վրա։ Այլևս որևէ մեկը չեք Երևա։ Այս տեսարանը երկու կողմից էլ կարելի է նայել։ Սակայն, որտեղ էլ սփռեն, գետինը մնում է գետին։ Մի օր հայտնվում է մեկը, ով տրորում է ցանկացած անանցանելի ճանապարհ ու ցույց է տալիս։ Այդտեղ փակցված տեղանքը կողմնորոշող վահանակը, ինչքան կուզենք այդքան էլ կխփենք։ Դու գլուխդ կախ անցիր որտեղով ասելենքը, փոխվում է, ինչքան էլ ուզեք այլևս չեք խփելու։ Գլուխներդ կախ հետ շրջվեք ու մոռացեք այս ճանապարհի անցանելի լինելու մասին։ Ես էլ անպայման օրեր անց հետ շրջված ու գլուխները կախ փողոցից խորհրդարան վերադարձող ընդդիմադիրներին, հենց խորհրդարանի մոտ էլ կդիմավորեմ։ Այսպիսի մի բարի լույսով։ Բա ասում եք նահանջ չկա։ Տեսնում եք, չէ՞, միշտ էլ ելք կա։ Կարևոր չէ առաջ թե հետ։ Բարի վերադարձ դեպի շարքային ընդդիմության մանդատ։ Մի քանի ամսվա պարապուրդն էլ բարով վայելեք։ Ինչ կապ ունի օրենքով եք կտրում աղքատանության բերանից, թե անօրինական։ Սովորեք, չէ՞։ Նանա Իսրայելյան, Արարատ Նյուզ։